կարծում ընդդիմադիրների այս միասնականությունը հաջողության բանաձև կդառնա։ Կներեք, սա ընդդիմադիրների միասնականության մասին չի, սա Հայաստանի Հանրապետության կարևոր իրադարձություններից, ընտրություններից հետո ծագած իրադրությանը քաղաքացիների տված ձայներին տեր կանգնելու միջոցառման մասին է, եւ այստեղ խնդիրը բնավ ոչ թե գաղափարի, ոչ թե միասնականության, այլ Հայաստանի Հանրապետության 600,000-ից ավել քաղաքացիների ձայնի պաշտպանության մասին է, այդտեղ կարող է լինել տարբեր գաղափարական ֆրոնտի մարդիկ, բայց Հայաստանի Հանրապետության ընտրությունները պիտի արտահայտեն եւ ընկալվեն որպես լեգիտիմ կայացած ընտրություններ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ձայնը ծառայի իր նպատակին եւ ոչ թե մաթեմատիկային կամ հանրահաշվի։ Ձեր մասնագիտական դիտարկումները իրավաբան եք, եթե չեմ սխալվում, այսօր ԿԸՀ-ն ինչ հնարավորություններ ունի օրենքից բխող։ ԿԸՀ-ն հնարավորություն ունի ցանկացած մեր եւ տված բողոքները բավարարելու եւ դատարանի որոշումը կայացնելու, նայած ԿԸՀ-ն որ ուղղությամբ գնա, ես որքան հասկացա, դատարանը նույնիսկ եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ողջ պատասխանատվությունը այս ամենի դրել են ԿԸՀ-ի վրա։ Պարոն Ասլանյան, առանց վարչական ռեսուրսների, առանց ընտրախախտումների, ձայների գողության, ինչպես ասում են ընդդիմադիրները, քանի տոկոս ռեալ կարող էր ԿՊ-ն ձայն հավաքել։ Ռեալ, երբ որ ընտրությունները լինեին, կարող էինք ասել, թե ռեալ քանի տոկոս ձայն կհավաքել, բայց այն որ ընտրությունները տեղի ունեցել վարչական ռեսուրսի փնթի կիրառման, ընդդիմության ակտիվիստների, շտաբների նկատմամբ տարբեր բնույթի հարձակումների, քրեաիրավական հետապնդումների, մեդիա արշավների ու ընդհանրապես ընտրությունների թե կազմակերպման նախնական փուլում, թե բուն քարոզարշավի ընթացքում ընդդիմության աշխատանքների կազմալուծման միջոցով են տեղի ունեցել ընտրությունների կազմակերպումը, դա գալիս է ենթադրելու, որ դրանք տեղի ունեցել ոչ մրցակցային պայմաններում, ոչ ժողովրդավարական պայմաններում եւ դրանից բխող թվաբանական արտահայտությունները բնավ չեն արտահայտում այն հոգեբանական, այն սոցիալական եւ ընտրական վիճակը, որ հիմա տիրում է Հայաստանի Հանրապետությունում։